Առաջին շնորհանդեսն է, առաջին գիրքն է տպագրվել առանց Սամվել Կարապետյանի ֆիզիկական ներկայության։ Ճիշտ է, նրա մահվանից հետո տպագրել ենք վարդ կամսագրի 4 համար գրքույկներ, սակայն հիմնավոր առաջին աշխատությունը առանց նրա ֆիզիկական ներկայության սա առաջինն է։ Գրքի հեղինակն է մեր հիմնադրամի անդամ, մեր աշխատակից Ռաֆիկ Հորթոշյանը, որը 2005 թվականին դեպի հայտ ծրագրով եկավ մեր հիմնադրամ, եկավ ու մնաց, արմատակալեց, իներ տվեց և ահա ահերթական գրքի արդյունքը։ Գիրքը սկսվում է այսպիսի տողերով. Ձեր կողքին արգասալից երանելի և ուսանելի 14 տարի, իսկ առանց ձեզ երախտավորության զգացումների անվերջ շարք և շնորհապարտության խոսքերի կուտակում, ափսոս ուշացած։ Հիմա, երբ մտաբերում եմ անցած տարիները, նկատում եմ, թե երանիով հիշվող որքան օրեր եմ ունեցել ձեզ հետ, սիրելի ուսուցիչ։ Երանի այն օրվան, երբ որպես կամավոր մուտք գործեցի հճու հիմնադրամի գրասենյակ, հիշում եմ, ինչպիսի ոգևորությամբ դիմավորեցիք, իսկ ինձ ուղղված ձեր խրատական և խորիմաստ առաջին խոսքը, բարի գալուստ հայրենիք, միշտ իմ ուղեկիցն է։ Երանի այն օրվան, երբ ձեր ընկերակցությամբ կատարեցի երկարատև առաջին իմ արշավը դեպի Հադրուտ, որն այժմ ավաղ բռնազավթված է, որի սար ու ձորում ինձ այնքան ուսանելի օրեր պարգևեցիք։ Երանի այն օրվան, երբ առաջին հանձնարարությունը տվեցիք, այդ ժամանակ բնավ չէի էլ պատկերացնում, որ ըստ հաջորդականության փորձում էիք ձեր յուրօրինակ ոճով գիտելիքներ փոխանցել։ Երանի այն օրվան, երբ խրախուսեցիք ինքնուրույն ուսումնասիրություններ կատարել, ախր որդու առաջին քայլերին ականապես հոր այնպիսի սիրալիր հայացքով և ջերմությամբ էիք շնորհավորում ամեն մի նոր հրատարակված աշխատանք, որ ինքնին անսահման ներշնչանքի աղբյուր էր դառնում։ Թանկագին ուսուցիչ Սամվել Կարապետյան, ձեր վերջին հանձնարարությունը, դարի գործի հերթական հատորը, Խնուս գավառը, հասցրել եմ ավարտին, որի խմբագրման աշխատանքների ընթացքում անչափ կարևոր էր լսել ձեր անգնահատելի խորհուրդները, իսկ հրատարակվելուց հետո ջերմեռանդ շնորհավորանքները։ Ցավոք, վերջինիս փոխարեն որպես մխիթարան կընթերցում եմ ձեր աշխատությունների, ինձ հատկացված օրինակների ոգևորիչ մակագրությունները և վստահորեն համոզվում, որ ճիշտ ուղու վրա եմ, անկասկած ձեր համբերատար և ինքնատիպ ուսուցման շնորհիվ, որի համար ընդմիշտ երախտապարտ եմ։ Այժմ խոսքը տրվում է հճու հիմնադրամի տնօրեն, երջանկահիշատակ Սամվել Կարապետյանի տիկնոջը, պատմաբան Էմմա Աբրահամյանը։ Հարգալի բարեկամներ, առաջին հերթին շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, որ կարողացել եք ժամանակ գտնել և ձեր ներկայությամբ պատվել Ռաֆիկ Հորթոշյանի Խնուս գրքի նվիրված միջոցառումը։ Շնորհակալություններս նաև մշակութային այս գեղեցիկ օջախին, Զանգակ գրատանը, որի հյուրընկալ հարկի ներքո հավաքվել ենք այսօր։ Սամվել Կարապետյանի ստեղծած Հայաստանի պատմություն 36 հատորյա գրքաշարի 5-րդ հատորի հրատարակությունը առանձնակի կարևորություն ունի մեր հիմնադրամի համար։ Քանզի դրանով մենք ձեռք բերեցինք առավել ուժ, վստահություն, առավել ինքնավստահություն մեր ուժերի և կարողությունների նկատմամբ և ցույց տվեցինք, որ Արմեն Հակնազարյանի ու Սամվել Կարապետյանի ցանած սերմերն այնպես են աճել, որ այսօր իզորու են այսպիսի հրաշալի պտուղ տալու։ Այստեղ ցանկանում եմ մեջբերել Սամվել Կարապետյանի խոսքերը։ Աստված դեռևս 2014 թվականին իր հաճախությունից մեկում։
ես հասել եմ կյանքիս այնպիսի մի կետի, որ հաշվետություն եմ ներկայացնում իմ աշխատանքի համար, սակայն եթե այնպես պատահի, որ հանկարծ մի օր ինչ-ինչ պատճառներով չկարողանան իրագործել, շարունակողները կան։ Սվացի Սավաստիկն է մեր հիմնադրամի գործունեությունը և խնուսգիրքը, որի հենց առաջին էջում, ինչպես արդեն լսեցիք Հասմիկի ընթերցման, Ռաֆիկ Քորթոշյանը ափսոսանքի և իրախտագիտության խորը զգացումով խոսքեր է հղում իր սիրելի ուսուցչին Սամվել Կարապետյանին։ Ճիշտ է, Սամվելից հետո անցած այս շուրջ 2 տարի 3 ամիսների ընթացքում մենք ունեցել ենք այլ հրատարակություններ, սակայն այսպիսի ծանրակշիռ աշխատությամբ առաջին անգամ ենք ներկայանում հանրությանը։ Կարծում եմ, խնուսը կարելի է համարել Արևմտյան Հայաստանի բախտավոր գավառներից մեկը, որի վերաբերյալ առկա են բազմաթիվ հրատարակություններ։ Առանձին հրապարակումներ ունեն նաև Խաչալուշցի Սուրեն Բաբախյանը, Խնուս Հայրենակցական Միության նախագահ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, արմատներով քաղաքիկցի Էդիկ Մինասյանը, պատմաբան Հովանես Զատիկյանը և շատ ուրիշներ։ Սակայն իր տարբերություն արդեն նշված և այլ հրատարակությունների, Ռաֆի հեղինակած գիրքը տարբերվում է իր փաստական գրադարանարխիվային նյութի համալիր ուսումնասիրման և գլխավորապես դաշտային հետազոտությունների արդյունքներով։ Պետք է ասել, որ դաշտային ճամփորդությունները հիմնականում իրականացվել են 2 փուլով։ Առաջին փուլում ընդգրկված են Արմեն Հախնազարյանի կազմակերպած ճամփորդությունները 1970-ական թվականներին, իսկ երկրորդն արդեն իրականացվել է մեր հիմնադրամի կողմից 2010-ական թվականներին Սամվել Կարապետյանի գլխավորությամբ։ Եվ հենց Սամվելի հետ միասին մենք տեղում կարողացել ենք ոչ միայն հայտնաբերել, ուսումնասիրել, չափագրել խնուստիների արարած մշակութային արժեքների շրանքները, այլև քրտերից հավաքել ենք տեղեկություններ խնուստիների, կոտորածների և հուշարձանների մասին։ Հայի ինքնությունը փաստող մշակութային մեր ժառանգությունը, ինչպես Արևմտյան Հայաստանի մյուս գավառներում, այնպես էլ խնուսի պարագայում գերակշիռ մասով որ հիմնովին անհետացվել են։ Կան նաև հուշարձաններ, որոնք մեր աչքից վրիպել են։ Կան նաև հուշարձաններ, որոնք քրդերը չեն ցանկացել ցույց տալ։ Եղել են նաև բնակավայրեր, որտեղ հարուցված որոշակի խոչընդոտների պատճառով դադարեցրել ենք աշխատանքը տվյալ բնակավայրում կամ ստիպված ենք եղել հեռանալ հենց Խնուս գավառի տարածքից։ Այժմ ցանկանում եմ անդրադառնալ Խնուս գրքին։ Ի տարբերություն մեր Հայաստանի պատմություն գրքաշարի արդեն հրատարակված 4 հատորների, Խնուսը ունի նորույթներ։ Մինչ նորույթներին անցնելը ասեմ, որ նախորդ հատորների նման նույն սկզբունքով է շարադրվել գիրքը, այսինքն գյուղ առ գյուղ ներկայացվել է գավառի պատմությունը համապատասխան ենթավերնագրերի ներքո, ինչպիսիք են օրինակ անվանում, տեղադրություն, անվան զուգաբանություն, վիճակացույց, պատմություն, կրթական հաստատություններ, ծնունդով և արմատներով խնուստին, նշանավոր խնուստիններ և այլն։ Իսկ հիմա խոսեմ նորույթների մասին։ Առաջինը վերաբերում է եղեռնապուրց
Խնուստինների հետքերը փնտրելուն միտված ճամփորդությանը արդեն Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերում, որտեղ հաստատվել էին նրանք, եւ այդ հետազոտությունների ընթացքում ոչ միայն գրի են առնվել նորանոր տեղեկություններ, այլև լուսանկարվել և վավերագրվել են իրենց ծննդավայրի հող ու ջրի կարոտը սրտերում վախճանված խնուստինների շիրմաքարերը։ Առիթից օգտվելով շնորհակալություն եմ ուզում հայտնել դեպի հայ հիմնադրամին, որի նյութական աջակցությամբ կյանքի կոչվեց վերապրած խնուստիների հետքերով ծրագիրը։ Շնորհակալություններս նաև արմատներով այն բոլոր խնուստիներին, որոնց փոխանցած տեղեկություններով գիրքը ավելի ամբողջացավ։ Հաջորդ նորարարությունը դա մեր հիմնադրամի և Արլուպա ընկերության համագործակցության արդյունքում վերակենդանացված հուշարձանների եռաչափ մոդելներն են։ Իհարկե այդ մասին ավելի մանրամասն կխոսի Ռաֆին, բայց մի քանի խոսքեր իմ կողմից։ Ներբեռնելով Արլուպա հավելվածը և գրքից, սկանավորելով դերիքի, ոչնչացված դերիքի եկեղեցու և Մժընկերտի Սուրբ Կարապետ վանքին վերաբերող համապատասխան էջերը, մենք կարող ենք ոչ միայն վիրտուալ իրականության մեջ, ոչ միայն տեսնել դրանց եռաչափ իրակազմությունները ճարտարապետական բոլոր մանրամասներով, այլև կարող ենք ծանոթանալ նրանց համառոտ պատմությանը Քրիստինե Ֆրանկյանի և Արաս Պողոսյանի ձայնային ներկայացման հայերեն և անգլերեն լեզուներով։ Խորին շնորհակալությունս Արլուպա ընկերությանը և բոլոր այն անձանց, որոնք իրենց նպաստն են ունեցել հայ իրականության մեջ իր նախադեպը չունեցող այս գաղափարի նմանատիպ մոտեցման իրագործմանը։ Նախ մեծագույն շնորհակալությունս Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը և մեր հիմնադրամի Ամերիկայի մասնաճյուղին գրքի նախահրատարակչական աշխատանքների հովանավորության համար։ Ի վերջո, Ռաֆին գիրքը ամբողջացրեց, պատրաստեց հրատարակության, սակայն հնարավոր է, որ այն տարիներով այդպես էլ մնար անտիպ, եթե օգնության չհասներ, և տպագրության ողջ հոգսը չստանցներ, մեր գործը կարևորած հիմնադրամի վաղիմի բարեկամ, քաղաքագետ, պատմաբան, արմատներով սասունցի շվեյցարաբնակ Հովհան Սիմոնյանը։ Ափսոս, որ նա այսօր ինչ-ինչ պատճառներով ներկա չէ, խորին երախտիքս Հովհան Սիմոնյանին։ Եվ ահա այսօր զանգակ հրատարակչական հիանալի տպագրության շնորհիվ ընթերցողի սեղանին է դրվում մի կարևորագույն արժեքավոր աշխատություն խնոսը։ Շնորհակալություններս նաև զանգակ տպարանին։ Շնորհավորում եմ բոլորիս, առանձնապես Ռաֆի Քորթոշյանին այս կարևորագույն աշխատության լուսընծայման արդիվ։ Կարծում եմ, որ այն իր մնայուն տեղը կունենա Հայաստանի պատմությանը նվիրված ուսումնասիրությունների շարքում, որպես մեր սրբազան հայրենիքի կորուսյալ գավառներից մեկի պատմությունը ներկայացնող աշխատություն։ Ռաֆի ջան, բաց գտկատար, շնորհակալություն։ Իմ համար անձամբ շատ մեծ նվեր էր այսօրվա միջոցառումը, քանզի ես հայրենակցական միության նախագահ լինելով և միաժամանակ պապս, իմ հայրական պապը Խնուսի քաղաքի գյուղից էր, մայրական տատս Մարուֆից, այսինքն Խնուսի ամբողջությամբ հայրական կողմը, մորականը Սասունի Շենի գյուղից, բայց ամբողջությամբ մեծացել եմ Խնուսիների միջավայրում, ինձ հարազատ էր, ինձ հարազատ ես ամբողջ պատմական էքսկուրսը,
Եվ միաժամանակ ասեմ, ինքս էլ նախաձեռնել եմ, աշնան անպայման լույս կտեսնի խնուսը 19-րդ դարավերջ, 20-րդ դարասկից բաշխատությունը, որը նաև մեր տոհմի պատմությունն էլ որոշակի կա։ Ինչու եմ ես շեշտում, ես հոգաչափ շնորհակալ եմ Լուսաուկի Սամվել Կարապետյանից, անձամբ Էմա Աբրամյանից, նրա տիկնոջից, նաև մեր Ռաֆիից, Հտաշյան, որը կազմակերպել է գրքի և հեղինակն է, և հրատարակման ամբողջ գործընթացը, նաև Սիմոնյանից, որ հրատարակել այս գիրքը։ Սա կարծում եմ, որ ոչ միայն խնուսինների համար, այլ ամբողջ հայության, Արևմտյան Հայաստանի այս կարևոր մեծ նշանակություն ունեցող գավառի կորուսյալ հայրենիքի այդ մասի ամբողջական պատմությունն է ներկասում։ Հետարքիր աղբյուրագիտական աշխատանք, որտեղ ներկասված իհարկե գրված է և Եղիշե Մելիքյանի, և նաև մյուս ուսումնասիրողների աշխատությունների հիման վրա, պատմական մանրամաս տեղեկությունների, առավել ևս այդ հուշարձանները նաև այցելությունների անմիջական տպավորության տակ, ամեն մի քարթուղ պատմական հուշարձան 350-ից ավելի նկարագրության ամբողջությամբ վերցրած, ցավալի իրողություն, որ այսօր Թուրքիայում գտնվող Արևմտյան Հայաստանի այս գողտրիկ լավագույն անկյունը, որին յուրացրել են թուրքերը, բայց արդարությունը անշուշտ կգա մի օր, որ կհաղթանակի և կվերադարձվի աշրջաններ, նրանք ավերել են մեր ամբողջ բանկեր, եկեղեցիներ, գերեզմանոցներ։ Ես անձամբ 2006 թվականին այցելել եմ Խնուս, եղել եմ Քաղկիկում, փորձեցի գտնել գերեզմանը, իմ հորեղբայրները 5 հորեղբայր են եղել, որոնք այդ ժամանակ թուրքական յատաղանի զոհ են դարձել, հետո պապս վերադառնալով արդեն Արևելյան Հայաստան, այսինքն գաղթելով Արևելյան Հայաստան, նորից ամուսնացել էլի Մարովցի Զանեի հետ և նորից 5 զավակներ ունեցել, որոնց անունները նախկին զավակների անուններն է դրել։ Զարմանալի, փորձեցի գերեզմանոցը գտնել ընդամենը մի 2-3 քար և վրան ոչ մի արսենագրություն, ամբողջովին ավերված։ Եվ այդ դրախտային վերև Հիսուս, ներքև Խնուս, այդ արդարությունը պատահական չի, դրախտավայր է իսկապես Խնուսը, Բինգյոլից հոսող այդ գետերի ամբողջ ուրեմակունքները, և նույնիսկ ես ասեմ նկարագրված, որ Խնուսից նույնիսկ մենք Խնուս գետից և հենց Քաղկիկի միջով անցնող Դանիել գետից ձկներ ենք բռնել կարմրախայտ, ընդ որում անմիջապես կարող էր հենց ձեռքով էլ բռնել գետից ցուկը, այդ աշյանի հետարքիր իրողություն և բնություն ինքը ըստեղության տվել էր ամեն ինչ։ Ես ասեմ իսկապես ամբողջական պատմությունն է այստեղ աղբյուրագիտական հենքով ներկայացվում, գյուղերի նաև մանրամաս նկարագիրը, դրան եթե միացնենք նաև ֆիլմը, որտեղ նկարահանված էր նաև այցելությունները, ամբողջական կդառնա Խնուսի պատկերը և 10 այն կարևոր պատմական հուշարձանները, որոնց մասին քիչ առաջ արդեն ասվեց, բերտեր, ամբրոցներ, հզոր, որոնք պատմություն են միջնադարյան վաղ ժամանակաշրջանից սկսած, վաղ քրիստոնյական մշակույթ, ուրարտական ժամանակաշրջանի հզոր մշակութային կառույց, նախաուրարտական շրջանի նաև ցեղային միությունների ամրության համար կարևոր կառույց, իհարկե ներկայացվեց 24 գյուղեր, հայկական գյուղերը հիմնականում, դրանց կողքին կա քրդական գյուղեր, որտեղ նույնպես պատմական հայկական հուշարձաններ են պահվել։ Իմիջայլոց ասեմ, որ իհարկե այս բոլոր ավերացումների արդյունքում էլի գոնե այդ ինչպես ֆիլմը ցույց տվեց կամ անձնական հանդիպումները, տեղացիները հիշում են, որ մեծամասն այդ բոլոր գյուղերում հայեր են ապրել, հիշատակում են նրանց ապրելակերպը, այդ վայրերը, որտեղ նրանք եղել են, հիշատակում են ամբողջության մեջ։ Այդ կերպ ասած մեր պատմական Հայաստանի մի գողրիկ անգյուն ներգացված, ես հույսով եմ, որ աշխատությունը կդառնա նաև մեր ուսանողության սեղանի գիր, քանի որ Արևմտյան Հայաստանի բոլոր գավառների պատմությունը մենք պատմաշարագրական ուրեմն դասընթացի կուրսից ենք անցնում, հայոց պատմության ամբողջ դասընթացի կուրսից, իսկ նման կարևոր աշխատանք անպայման ուսանողության համար, գիտահետազոտական հետագա ուսումնասիրությունների համար լավագույն սկզբնաղբյուր կարող է հանդիսանալ։ Վստահ եմ,
որ սա հիմքը հանդիսանա նաև մեր հետագա աշխատանքների համար ավելի ամբողջական և մանդրամասնորեն խնուսը աշխարհին ներկայացնելու առումով։ Պետք է ասեմ, որ Հայաստանի պատմություն գրքաշարի ստեղծման գաղափարը պատկանում է մեր հիմնադրամի նախագահ Սամվել Կարապետյանին, և հենց 2015 թվականին հրատարակվեց առաջին հատորը, նվիրված Հայոց ձորին, և ինչու հենց Հայոց ձորին, քանի որ հայկի ոստանը հենց Հայոց ձորն էր։ Մինչ գրքաշարի մասին խոսելը, ասեմ, որ 2000 թվականին Սամվելը առաջին անգամ ոտք դրեց Արմենիան Հայաստան, երբ Արմեն Հախնազարյանը նրան առաջարկեց միանալ Մեսրոպ արքիեպիսկոպոս Աշչյանի խմբին և միասին ուղևորվել, Սամվելը դժվարանում էր ընդունել առաջարկը, քանի որ ասում էր, ես չեմ կարող ոտք դնել այդ պապերիս երկիրը, իմ սիրտը չի դիմանա, որ ես տեսնեմ, թե մեր մշակութային արժեքները ինչպես են ոչնչացվել, բայց գնաց և տեսա, որ հնարավոր է այնտեղ աշխատել, իհարկե շատ դժվար էր, բայց 2004 թվականից մենք սկսեցինք աշխատանքները տանել, ճիշտ ասած Սամվելը մինչ 2000 թվականը արդեն ինչպես Հայաստանից դուրս եղած բոլոր տարածքներից, նույնպես Արևմտյան Հայաստանից հավաքում էր տարաբնույթ նյութեր, և դրանք հենք ունենալով մենք մեր ճամփորդությունները սկսեցինք, այսինքն մենք ունեինք արդեն այն գյուղերը, որտեղ կային հուշարձաններ, ունեինք բոլոր տվյալները և գյուղ առ գյուղ սրճելով ուղևորվում էինք, և Հայոց ձոր գավառից հետո, երբ 2010 թվականին մենք եղանք նաև խնուսում, Ռաֆին էլ մեր թարգմանն է, Ռաֆիկ Քորթոշյանը, հոյակապ, ուղղակի դիվանագիտորան է մոտենում բոլոր, ասենք, քրդերին, թուրքերին, կարողանում է ամեն ինչ արտել և այնպես անել հիմնականում, որ քրդերը մեզ ցույց են տալիս հուշարձանները, և առաջարկեց Ռաֆին, որ սկսի խնուս գրքի պատրաստությունը, խնուս գրքի ստեղծման աշխատանքները, իհարկե, քանի որ մեր աշխատանքները շատ բազմազբաղ են, դրա համար Ռաֆին մի երկու տարվա ընթացքում կարողացավ ամբողջացնել գիրքը, և գիրքի հենքը կազմում են գրադարանա արխիվային ուսումնասիրությունները և գլխավորապես մեր դաշտային ճամփորդությունները։ Եվ պետք է ասեմ, որ այդ ճամփորդությունների ընթացքում մենք ոչ միայն ուսումնասիրել ենք, ասենք, այն գյուղերը, որոնք զուտ հայաբնակ կամ խառը բնակչությամբ են եղել, այլ նաև քրդաբնակ գյուղերը, քանի որ քրդերը հաստատվել են 19-րդ դարում հայաթափ գյուղերում, այսինքն ուսումնասիրել ենք բոլոր գյուղերը, և քրդերը հենց հաստատվել են մեր բնորանում, մեր հայրենի հողի վրա, և հենց այդ սկզբունքով էլ, ասենք, մեր մատնաշարի, գրքաշարի մյուս հատորներն են, բայց քիչ-քիչ կարծես ավելի են կմտանում, և խնուսի հետ կապված ավելի ոնց որ կարծես ավելի լավ ենք աշխատել, չեմ կարող ասել, իհարկե 100%-անոս չէ, քանի որ քրիստոնեական մշակութային շերտի հուշարձանները հիմնականում ոչնչացվում են, մենք հավաքում ենք միայն փշրանքները, և ինչպես Արմեն Հախնազարյանն էր ասում, աշխատում ենք, ջանում ենք գոնե թղթի վրա փրկել, որովհետև հենց մեր կատարած աշխատանքները, եթե ասենք տվյալ գյուղում երկրորդ անգամ ենք եղել, տեսել ենք, որ էլի հուշարձաններից այն հուշարձանը, որ մենք արձանագրել ենք, դա նորից գոյություն չունի, այսինքն տարիների ընթացքում իրենք ավերում ու ավերում են, և հիմա կարծում եմ
Խնոս գիրքը իհարկե մինչ այդ հենց հարամիկցի Եղիշե Մելիքյանը հրատարակել էր, որից օգտվում են բոլոր մասնագետները եւ բոլոր հետաքրքրված անձինք։ Շատ կարեւոր է եւ հենց Խնոս գրքի ստեղծման համար էլ, Ռաֆիի ստեղծած գրքի համար էլ դա նույնպես կարեւոր սկզբնաղբյուր է ծառայել։ Եվ կարծում եմ, որ Ռաֆիի հեղինակած Խնոսը ունի սկզբնաղբյուրային նշանակություն, քանի որ կատարվել է գրադարանա արխիվային համալիր ուսումնասիրություն, եւ այդ համալիր ուսումնասիրությունը ամրապնդվել է արդեն մեր դաշտային ճամփորդություններով։ Ուրեմն գրքաշարի Հայաստանի պատմության գրքաշարի սա 5-րդ հատորն է, որը նվիրված է Խնոս Գավառին, եւ այստեղ ներկայացված է մոտավորապես մոտ 100 բնակավայր, եւ այդ 100 բնակավայրերում եւ պատմական տվյալներ, եւ նաեւ արկա հուշարձանները, ինչպես նաեւ ոչնչացված հուշարձանների վերաբերող տեղեկություններ։ Գրքաշարի հիմնական նպատակն է, քանի որ մենք տեսել ենք մեր պատմական հայրենիքում հատկապես այդ հայրենիքը յուրացնել ցանգացողների կողմից հուշարձանների հիմնահատակ ոչնչացումը, հետեպապար Արմեն Հաղթազարյանի մեր հիմնադրամի հիմնադրի խոսքերով մեր նպատակն է թեկուզ թղթի վրա փրկել հայկական մշակույթը եւ ոչնչացվող հայկական քաղաքագրթության վերջին փշրանքները, սա է այս գրքաշարի հիմնական նպատակը։ Իսկ գրքերի այլ գրքերի հրատարակում լինելը շարունակականություն ունի։ Այո, ասեցի, սա 5-րդ հատորն է, մենք այս պահին պատրաստում ենք 6-րդ հատորը, նվիրված Ղարադաղ Գավառին, դա Իրանի տարածքում է գտնվում, եւ զուգահեռաբար նաեւ աշխատելու ենք արդեն 7-րդը, կարծում եմ կլինի Սասուն Գավառը։